Տիրոջ խոսքը այսօր պետք է առնենք Հովանեսի Ավետարանից 10-րդ գլուխ 22-ի ոչ 30-րդ համարները ընթերցելով։ Աինաթեն Երուսաղեմ նավակատիկի տոններ զմեր էր։ Եվ Հիսուս կպտտեր տաճարին մեջ Սողոմոնին սրահը։ Հերյաները անոր 4 կողմը առին եւ Սին անոշ միջև երբ մեզ տարակուսանքի մեջ պիտի թողնես եթե քրիստոսը դու ես մեզ համարցակ ասա հիսուս պատասխան տվAbandonց ձեզ յուսի ու չհավատացիկ այն գործերը որոնք ես իմ հոր անունովը կգործեմ անոնք կը վկայեն ինձի համար Բայց ոք չեք հավատարարված ինձ իմ ոչխարներից չեք ինչպես ձեզ եսի իմ ոչխարներս իմ ձայնը կը լսեն ու եսալ զանոն կը ճանչնամ ու իմ յետևես կուղան ես անոնց հավիտենական կանք կուտամ ու հավիտյան պիտի չկորսվին եւ մեկը իմ ձերքես պիտի չափշտակե զանոնք Իմ հայրը, որ զանոնք ինձի տվավ, բոլորեն մեծ է։ Եւ մեկը չի կարնար իմ հորը զերկեն հապշտակել։ Ես ու հայրը մեկ ենք։ Ամեն։ Ինչպես առաբոցյան աշտամունքին էl ասացի կարելի այստեղ, կանգ առնել եւ այլևս այլ չխարոզել։ Որովհետև այս խոսքերի մեջ մենք տեսնում ենք, որ Տերը կատարյալ երաշխիք է տալիս մեզ։ Կատարյալ ապահովություն։ Եվ սա է այսօր մեր падգամի նյութը՝ հավիտենական ապահովություն։ Հավիտենական ապահովություն կամ ըստահեմ, որ փրկված են։ Այս խոսքերը ասելու համար Պետք է ունենալ համարձակություն։ Եվ որըսի ունենաս այդ համարձակությունը, պետք է ունենաս ամուր հաստատուն ապացույցներ, հինգ, որըսի ի զորու լինես, ի վիճակի լինես ասել, որ ես հավիտենապես ապահովված եմ կամ փրկված եմ։ Շատերը այս խոսքերը չեն կարող ընդունել եւ շատերի ականջին կարող է այն հնչել որպես հպարտությունից ծնված խոսքեր կամ պարապ խոսքեր այո այն կարող է պարապ լինել դատարկ լինել եւ սխալ լինել եթե Քո վստահութիւնը դիմքը քո մարդկային արդարութիւնն է։ Քո մարդկային գործերն են քո մարդկային མ་կրութիւնն է։ Եթե դու վստահ ես, որ փրկված ես, քանի որ վստահ ես քո վրա, քո գործերիդ վրա, այո, այն բարապ դա 탈 դիմք է։ Եթե քո փրկութեանդ վստահութիւնը քո չմարտա դավան եկեղեցուն պատկանելությունը թե կամ քո ազգային պատկանելությունը թե սրանք նույնպես դատարքինքեր են եւ այն չի կարող տալ ապահովություն սակայն պետք է որ ամեն մեկ մարդ այս երկրի վրա ապրելուց ունենա այս վստահությունը հրկության վստահությունը պետք է խորել այս հարցերի մասին թե ի՞նչն է տալիս մեզ վստահություն կարող ենք արդյոք վստահ լինել արդյոք կարևոր է ունենալ վստահություն մենք պետք է վստահ լինենք որ մեր ճամփան մենք տանում են ուղիղ տեղ ճիշտ տեղ մենք չենք կարող բախտիկը հաճույքին հանձնել մեր հոգին եւ ուղորտվել այս կյանքում քամիներից տարուբերված մենք պետք է վստահ լինենք որ մեր հոգին ապահովված է քանի որ կա ժողկի կորուստ է քանի որ կա կորուստ կորցանում մենք պետք է վստահ լինենք որ ես ապահովված եմ այդ կորստից միայն այս վստահությունն է որ ինձ կտա ուժ այս աշխարի վրա ապրելու Այն կյանքը, որ Աստված նախատեսել է ինձ համար, նախ պետք է ասել, որ Աստված չի կամենում, որ իր զավակները ապրեն կասկածներով։ Ինչպես բոլոր հարցերում, այնպես եւ Փրկության հարցում։ Աստված չի ցանկանում, որ մարդը կասկածներով ապրի։ Անքան հрьяները, որ մտեցան Հիսուսին, տարակուսանքով, երկմտանքով, կասկածանքով, Հիսուս իմանալով հանդերձ, որ այնու ամենայնի վրիաները չեն ընդունել ու իրեն, նա չցանկացավ, որ նրանք տարակուսեն, նրանք կասկածեն եւ իրենց հարցին, թե դու ես Քրիստոսը, նա ավելի հստակ պատասխան ասաց ես ձեզ ասացի որ ես եմ քրիստոսը եւ դրա մասին վկայողը այն գործերն են որ ես անում եմ իմ, իմ հոր միջոցով լավ չէ ապրել կասկածներով եւ աստված չի ցանկանում որ մենք ապրենք կասկածներով որովհետեւ կասկածը մեր կյանքում այն ճեղքն է որտեղից հաճախ սատանան ներսը մտնում երբ որ կա կասկած միշտ ճարը օգտագործում է այդ ճեղքը որвиси մուտք գործի կասկած որևէ մեկ բանի նկատմամբ դրա համար Իմ անալոֆ հանդերձ, որ հрьяները չեն ընդունել իրեն, Տեր Հիսուս հստակ պատասխան է տալիս նրանց։ Տեսնելով հрьяների տարակուսանքը, երկմտանքը, Քրիստոս չի ցողում այս հարցը բաց, շատ հարցեր բաց թողեց։ Շատ հարցերին ա ուղակի պատասխան չտվեց։ Սակայն այս կարևորագույն հարցում նա տալիս է հստակ պատասխան։ Նույնպես Աստծո աշնչում շատ հարցեր կան, որոնք որ ամբողջությամբ չեն պատասխանում մեզ։ Ամբողջական պատասխան մեզ չի տալիս Աստված։ Մեզ համար դեր հարցը մնում թե քանի հազար տարվա պատմություն ունի երկիրը։ 6000 տարվա թե 600000 տարվա, թե 6 միլիոն տարվա։ Ոմանք հաշվարկում են դա 6000 տարի է։ Ուրիշներն ասում են, որ դրանք միլիոնավոր տարիներ են։ Իրականության մեջ Այականջի եթե քանի հազար տարվա պատմություն ունի երկիր մոլորակը։ Եվ աստծ հարգքի համարում հստակ 100%-ով պատասխանտա, որբիսի մենք կասկած իսկ չունենանք այդ հարցում։ Շատ հարցեր կան, որոնց մասին աստված հարգքի համարում հստակ խոսել ավելի մահ라마սն խոսել։ Բայց Աստված հարկի համարում, որբիսի այն կարևորագույն հարցերում, որոնք որ կապված են մեր ֆրկությանը, մեր հոգու ֆրկությանը, մենք ունենանք հստակ պատասխաններ, որ չապրենք կասկածներով։ Որտեւ իրականության մեջ կարևոր չէ, թե հավատացial կնոջ մազի երկարությունը որքան պետք է լինի։ Կամ գල් խշորը ինչ գույն պետք է լինի։ Ինչ չափով պետք է ծածկված լինի գլուխը։ Կամ մկրտությունը անելուց միչե վերջ պետք է գլուխը մցնել, թե մի քիչ կարելի է դուրսը թողնել։ Բայց սա ցոհամար էական է եւ կարեւոր է, որբիսի ես եւ դու ունենանք հստակ պատասխաններ։ Այն հարցերում, որոնք որ կապված են մեր ֆրկությանը, դրամարտերը հստակ պատասխան է տալիս հрьяաներին։ Եվ այսօր հստակ պատասխան է տալիս ինձ եւ քեզ։ Նա ասում է, նրանք որ աստծո հոտից չեն, երբեք չեն կարող ունենալ ֆրկության վստահություն։ Donc ints չեք հավատում, որովհետև ին ոչ խաներից չեք Հիսուսն ասաց։ Ովքեր որ Աստծո ոչ խաներից չեն, Աստծո հոտից չեն, Աստծո ժողովուրդը չեն, Աստծո հետևորդները չեն, նրանք չեն կարող ունենալ վստահություն ինենց փրկության հարցում։ Եթե անգամ 베րանով դավանեն, 베րանով ասեն, որ փրկված է, սա պարապհույս է եւ դատարկ խոսքեր։ Սակայն մերտերն ասում է Աստոբ ոչխարները, նրա հետևորդները նրա ցայնը լսում են ու գնում են իր ետևից ու գիտեն ուր են գնում։ Հստակ գիտեն, սա ում ցայնն է եւ ուր են գնում։ Ունեն վստահություն կատարյալ։ Վստահ լինել, որ փրկված ես։ Սա զգացական մի բան չէ, եւ ոչ էլ պարապույս։ Բերկուցյան վստահության քարոզը հոգեբանական թերապիա չէ, որով որ մենք ցանկանում ենք մարդկանց ներշնչել, որ իրենք իրենց լավը զգան, իրենք իրենց ապահով զգան եւ հանգիստ զգան։ Մենք չենք գալիս եկեղեցի անցնելու հոգեբանական թերապիա որ չասես, այ գնացի եկի գեցի եւ այսպես թեթեվածած տուն գնացի։ Եկի գեցին մի վայր չէ, որտեղ որ մենք գնում ենք հังստանալու եւ թեթեվանալու համար։ Հังստանալու եւ թեթեվանալու ուրիշ միջոցներ կան։ Ես կարող եմ Ձեզ տալ։ Դրանցից մեկը տակ ծնցուղ ընդունելն է, որից հետո սառը։ Այն թեթեվացնում է։ Բայց մենք եկեղեցի չենք գալիս եւ մենք չպետք է փորձվենք որպես հովի, որպես քարոզիչ նպատակ հետապնդենք մեր եկեղեցու ժողովրդին թեթեվացնենք։ Լավ է ոմանք թեթեվացնում են նրանց մտածմունքները, ուրիշներ կան որ թեթեվացնում են նրանց գրպանները։ Եկեղեցին թեթեվանալու տեղ չէ։ Մենք այստեղ ենք Աստծո ճշմարիտ խոսքը փոխանցելու ձես եւ այդ խոսքը պետք է տա դես վստահության հիմք Ինչպե՞ս կարող ես վստահ լինել, որ քո տունը կդիմανα երկարաշարժի ժամանակ։ Ինչպե՞ս վստահ լինել, որ քո կառուցած տունը Կդիմա նա ենթադրենք 7 բալանոց երկրաշարժի ժամանակ դրա համար հարկավոր է երկու կարևոր բան մեկը նախ եւ առաջ պետք է մարակրկիթ ուսումնասիրության ենթարկես նախագիծը ճարտարապետական առաջարկը ճարտարապետական լուծումները ճարտարապետի նախագիծը հաշվարկը Ինչ հաշվարկե արել։ Ինչ հիմք է նախատեսել։ Ինչ ամրաններ, ինչ սյուներ։ Ինչ հաստության երկաթե ձողեր պետք է կրեն այս շենքը, ինչ voraki ցեմենտ պետք է կրի, ինչ հաստության քարեր պետք է կրեն այս շենքը։ Ինչ ծառություն իր վրա կարող է կրել այս ամենը, ինչը հաշվարկ է, գծագիր է, որը պետք է մարհրամասն ուսուսնասիրել, մասնագիտորեն հասկանալու համար, թե ինչ է այն քես առաջարկում, ինչ է այն քես տալիս։ Ինչ ամրության մասին է խոսքը, որ չլինի, թե դու թեթև հիմքի վրա ծույլ հիմքի վրա հասկայական շենք կառուցես, եւ թեթև շարժը այն փլուզի, այն կործի։ Երկրորդ կարևոր բանը, որ պետք է անես, պետք է տեսնես, թե քո կառուցածը որքանով է համապատասխան նախագծին։ Որովհետև կարող է նախագծով այլ բաներ գծագրված, սակայն կառուցվել է այլ բան։ Թախտի վրա այլ բան է գրված, գործնականում այլ բան է արված։ Ճիշտ է։ Մենք պետք է ուսումնասիրենք, հասկանանք, թե ինչ որ գրված է, ինչ որ գծված է, արդյոք նույնությամբ այն իրականացվել է։ Հիմքը նույն խորությամբ է, նույն հաստությամբ է, պատերը ճիշտ պետք եղած հաստությամբ է, սյուները ինչ սյուներ են, ինչ երկատներ են, քանակը ճիշտ է, սխալ է տանիքի ծառությունը կարող է կրել այս սյուները եւ այլն եւ այլն։ Պետք է տեսնենք դրանց համապատասխանությունը որ կարողանանք են եզրակացություն անել եթե անկարծ 7 բալանից երկրաշարժ լինի այս տունը կարող է կրել մեզ կարող է կանգուն մնալ թե ոչ ուրեմն ինչպես վստա լինենք որ երկնքի հանդեպ մեր հույսը չի խալ խլվի երբ երկինք երկիր ցնցող աստծո դատաստանը գա ինչպես վստահ լինենք, որ մեր հույսը, որ ունենք երկնքի հանդեպ, չի քանդվի, չի խալխլվի, եւ որ երկինք ու երկիր ցնցող Աստծո դատաստանը գա։ Եվ Սուրբ Գիրքը հստակ ասում է, որ այդ ցնցումը աշխարհում տեղի է ունենալու։ Անպայման այդ շարժը տեղի է ունենալու։ Եվ կարևոր է որ դու վստահ լինես որ տiroչը հանդեպ կամ երկընքի հանդեպ ունեցածդ հույսը չի կանդվի, չի փշրվի։ Դրա համար այսօր ցանկանում եմ դες երկու ճշմարտություններ փոխանցել, սիրելի եղբայրներ եւ քույրեր, որպեսզի այնտածես այդ վստահությունը փրկության վստահությունը որ կոկտի ձես ապրելու հաղթական կյանքեր որբիսի ամեն անգամ երբոր սատանան կոկտագորցի ձեր կասկածները մոտենալու համար ձես ճիշտ այն ամրությունը այն ջայրը որը կարող է ձես տալ ապահովություն առաջին ճշմարտությունը հիսուսից ձայնը տալիս է վստահություն Ինչու չղալները ինձ այնը լսում են։ Նրա ձայնի մեջ չկա երբեք կասկած ծնող ելևեճներ։ Նրա ձայնը հստակ է, ուղիղ է։ Եթե որ տերը խոսում է, այնտեղ չկա երկմտանք, այնտեղ չկա երկ իմաստ խոսքեր այնտեղ չկա կասկածի առից տվող բառեր ածո խոսքերը այո եւ ամեն են այն բացարձակ ճշմարտություն է անհնար է մեկը եթե լսել է տիրոջը զայնը ճունենա Բավականաչափ ամուր հիմք վստահելու դրան։ Նրա ձայնը երբեք ասկածի առի չի տալիս։ Երբ նախոսում է, ծրվում են բոլոր վախերը, ծրվում են բոլոր կասկածները։ Երբ որ Տերն է ասում, երբ նա ասում է՝ «Թող ամեն բան ու յետևիցս արի», սա ինձ տալիս է համոզում։ Saint Thallise who is Saint Thallise վստահություն ու ես կասկածի պատճառ չունեմ որ թողնեմ ամեն բան ուրի յետևից գնամ որովհետև Տերն է ասում եթե մարդը քեզ ասի եթե ես ասեմ կամ որևէ մեկը թող ամեն բան իմ յետևից արի դու կասկածի շատ առից ունես բայց երբ որ այն Տեր Հիսուս Քրիստոսն է ասում դու պատճառ չունես կասկածելու Նրա խոսքին ուժ է տալիս իր ով լինելը եւ իր ցորը։ Նրա խոսքերը պարապխոսքեր չեն, դատարկ խոսքեր չեն։ Նրա խոսքերը խոհապինի սոփայական արտահայտումներ չեն։ Նրա խոսքերը նոր գաղափարախոսություն չէր, որ հնչվեց աշխարհում, նոր տեսակետներ չեն։ Նրա խոսքերը կշիռ ունեցող խոսքեր են цаնը խոսկեր են ինչու որովհետեւ նրա խոսքերի յետևում կանգնած են իր գործերը դամ արտեր իսուսն ասաց հրեաներին եթե խոսքերից չեք հավատում գործերից հավատացեք այն գործերը որ ես Տիրոջով անում եմ գործերը ապացուցում էին նրա խոսքի կշիրը այն գործերը որ Տերն արած երբեք ոչ ոք չի արել այն մահով որ ինքը մեռավ երբեք ոչ ոք չու մեռավ եւ այնպեսիպես նա մեռելներից հարություն առավ երբեք որևէ մեկը հարություն չի առել 2000 տարի է անընդմեջ աշխարհը մարդիկ գնում են նրա դատար գերեզմանը տեսնելու։ Եվ խաչի ճշտամիները 2000 տարի է ճունեն հիմք կոտրելու այս մարդկանց հավատը։ Ճունեն հիմք, այլապես կկոտրեն մեկ վարքյանում արդյոք Քրիստոսի ոսկորները ցույց տալով Քրիստոս հասարակ մեքի եղել իր ժամանակաշրջանում եւ ոչլհի մա Դեր այն ժամանակ Քրիստոս ծնցում առաջացրեց ամբողջ Իսրայելում ամբողջ Հռոմեական կայսրությունում եւ դժվար չէ նրա մերած մարմինը փնտրել ու գտնելը եթե իհարկե դա հնարավոր լիներ քանևոր մեր տերը չմնաց գերեզմանում ուրեմն նրա գործերը նրա խաչելությունը եւ նրա հարությունը ինձ տալիս են բավականաչափ հզոր հիմք, որովհետեւ ես ապավինեմ նրան, վստահեմ նրա խոսքերին, նրա ծայինին म, որ ինձ տալիս այդ փրկության վստահությունը։ Ինչպե՞ս կարող էր կասկածել աչակոգմյան ավազակը, երբ Հիսուս նրան ասում է՝ այսօր ինձ հետ դրախտում կլինես։ Այս խոսքերը հերիք էին նրա համար, որpիսի նա ունենար փրկության վստահություն։ Երբ որ նա զղջմամ, պապաշխարությամբ, խոստովանությամբ ասաց Տեր, հիշիր ինձ երբ որ գազ քո թակավորությունով, երբ որ նա զղջաց իր մեղքերի համար ու խնդրեց որ Տերն ների իրեն եւ հիշի իրեն իր արքայությամբ եկած ժամանակ, Տերը նրան չասաց թե գիտես ինչ, դա հիմիք valuation-ը հարց չէ։ Պետք է ողնես Աստուծоդաստանին։ Պետք է ունես, երբ որ ժամանակը գա Աստված դատանի աշխարին, այն ժամանակ որոշի, թե դու արժան ես Աստուածքայցանը, թե ոչ։ Որովհետև շատերի համար Մերքի ասել է, ես փրկված եմ, որովհետև ասում են, թե միայն դատաստանի օրը པարս կլինի, ով է փրկված, ով փրկվաշի։ Մենք հույս ունենք, որ կփրկվենք։ Աստված քեզ դատարկ պարապ հույս չի տալիս։ Աստված չի ցանկանում որ դու կaskածներով ապրես։ Եթե Աստված ցանկացավ, որ Աչակոմյան ավազակ իր կյանքի, թեկուզ վերջին օրերը, ապրի վստահությամբ, որքան ավելի Աստված ցանկանում է, որ դու քո ողջ կյանքն ապրես այդ փրկության վստահությամբ։ Դրա համար ինչպես Տերը ասաց Աչակոմյան ավազակին, այսօր ինքդ դրախտում կլինես։ Այսօր նույնտերը նույն, նույն խոսքն ասում է նրան, ով որ ընդունում է Հիսուսին իր կյանքից ներս, ով որ զղջում եւ ապաշխարում է իր մեղքերի համար, Տերն ասում է. այսօր ինձ այդ դրախտում կլինես։ Սա չի նշանակում, որ դու այսօր հոգիտ պետք է ավանդես ու դրախտ գնաս։ Աստծո դրախտը հավատացյալի համար ի՞նչ է սկսվում մահվանից հետո։ Աստծո դրախտը Սկսվում է այն պահից, երբ Հիսուս բնակություն է հաստատում քո սրտից ներս։ Իմ դ્રાխտը երկնքում չէ։ Իմ դ્રાխտը այստեղ է։ Քրիստոսի մեջ է։ Երբ որ Հիսուս մուտք է գործում քո կյանք, իմ կյանք այն ժամանակ Աստծո դ્રાխտը մուտք գործում մեր կյանք։ Այսօր ինձ է դ્રાխտում կլինես այս խոսքն ուզում է այսօր Քրիստոս ասել ամեն մեկիս այս վստահություն ուզում է Տերը տալ ամեն մեկ մարդու եթե միայն ընդունես դրան եթե միայն հավատաս եթե միայն իր փարախը մտնես եթե միայն դարձի գազ կամ մեղավոր վիճակներից կամ մեղավոր եույցունից ապաշխարելով իր ժողովրդի մեջ մտնես իր փարախը մտնես Տերը քեզэл ասում է այսօր ինձ է դրախտում կլինես Տիլոջոսկա Հովանու առաջին նամակի մեջ 5-րդ գլուխ 11-ից 13-րդ համարների մեջ հստակ ասում է Եվկայցիոն նայսը որ Աստված մեզ հավիտենական կյանք տվեց ու այս կյանքը նրա worth-ու մեջը նա որ worth-ին ընդունած է կյանք ունի նա որ Աստծո worth-ին ընդունած չէ կյանք չունի այս բաները գրեցի եսի Որպեսզի գիտենաք, թե հավիտենական կյանք ունեք դուք, որ Աստծո որդու անվանը կհավատաք։ Բայց այն ճշմարտությունը սա է, որ Աստված մեզ հավիտենական կյանք տվավ եւ այս կյանքն հարවորդ ու մեջ է։ Երբ որ Աստված իր որդուն տվեց մեզ, իր որդուն տվեց աշխարհին, նա ոչ թե տվեց մեզ, մեզ մի հերթական պատմական հերոսին, Նա ոչ թե մեծ թվից, ըը լոգ մեկին, որ երբեմն-երբեմն կարող է օգտել մեզ մեր կյանքի դժվարին օրերին ինչ որ օգտություն ստանանք։ Նա ոչ թե թվից մեկին, որ կարող է մեր নেգության դժվարին պայերին խնդրենք ու նա 1-1 մեզ ձերք մեկնի կամ բժշկի մեզ։ Նա ոչ թե թվից մեկին, որը մեզ, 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 մեզ մի քիչ յութապես ապահով կյանք կապարքի։ Այն նա թվից իр, որ ցանշանակում է նա թվից քեզ եւ ինձ հավիտենական կյանք այս կյանքը իր worth-ում է չէ ոփընտրած ի՞նչ այս կյանքում հավիտենականությունն է աստված քեզ ծնում է տվել այս աշխարի վրա որովհետեւ դու փնտրես հավիտենականությունը որովհետեւ ապահովես քո հավիտենականությունը եւ այդ հավիտենականությունը իր worth-ում է հիսուս քրիստոսի մեջ է ականջություն նայсе որ աստված մեզ հավիտենական կյանք տվեց այս կյանքը իր ворթու մեջը նա որ ворթին ընդունած է կյանք ունի նա որ ворթուն ընդունած չէ կյանք չունի ուշադրություն դարձրեք այս խոսքին նա որ ворթուն ընդունած է ոչ թե կյանք պիտի ունենա այլ կյանք ունի արդեն ով որ ընդունում է որ ցուն parze որնա կյանք ունի նա որ ոչուն չի ընդունում նա կյանք չունի Տեր Հիսուսն ասաց եւ դա դատապարտությունը սա է որ աստծօրդին եկավ աշխար ով որ նրան հավատաց հավիտենական կյանք ունի ով որ նրան չհավատա Արդեն դատապարտված է։ Ոչ թե Դատաստանի օրը པարս կլինի, թե նա դատապարտվում է, թե չի դատապարտվում։ Ոչ թե Դատաստանի օրը པարս կլինի, թե նա փրկվում է, թե չի փրկվում։ Այլ արդեն այսօր քո հավատալով կամ չհավատալով դու ինքդ քեզ կամ փրկության էս արժանացնում կամ դատապարտության։ Դատաստանի մասին խոսելով Հիսուսն ասում է այն ժամանակ Աստված

որ մենք իր ворքիներն ենք Հիսուսն ասաց. «Ին ոչխարները ինչ ձայնը լսում են» Փրկвача լսում է աստծո ձայնը Փրկвача araştortvume ait zainով Հիսուս Կատարյալ փրկության ճանապարհը գծագրել Իմիով կհամար եւ կընկել է այն իր արյունով։ Այն իզօրույե Տալում է զստահություն, որ մեր տունը չի կանդվի, եւ որ աշխարը ցնցող դատաստանը գա։ Հիսուս Խաչի վրա իր վերջին խոսքը որ ասաց, սա էր կատարվել կատարելության հասավ մարդու փրկagorցությունը մարդու փրկությունը այն կատարյալ է կասկածի տեղ չկա երկմտանկի տեղ չկա տարակուսանքի տեղ չկա այն հավիտանական ապահովություն է խոստանում բոլոր նրանց ովքեր որ կը լսեն նրա ձայնը երկրորդ ճշմարտությունը Հիսուս ճանաչում է ինձ Եվ ես նրա յետևից եմ գնում։ Տերն դե ասաց. «Իմ ոչխարները իմ ձայնը լսում են, ու եսալ զանոն կճանչնամ, ու իմ յետևես կուգան»։ Ես էլ նրանց ճանաչում եմ։ Այս աշխարում ով պետք է լինես, որ ביսի դառնաս ճանաչված։ Ինչպիսին պետք է լինես, որ ביսի դառնաս ճանաչված։ Ժամանակին մեկը ցանկացավ դառնալ աշխարհով մեծ ճանաչված եւ դրա համար նա պատրաստ եղավ անգամ սփանելու բիթլս խմբի իրաժիշներից Ջոն Լենոնին սփանեց նրան, որ պիտի դառնա ճանաչված։ Այս դիշեր մեկը, որ պիտի դառնար ճանաչված փոխել էր իր սերը շատ ճանաչվածների աստված պիտի ASCII դատաստանի օրը հերո գնացեք ինձանից։ Օվանից վածներ ես, ես ես չեմ ճանաչում։ What's over is do? մեզavor անկած աշխարհի կոմից չընդունված ու չճանաչված։ Եթե Հիսուսը բնակվում է քո սրտիդ մեջ Աստված ճանաչում է քեզ։ Եվ չկա ավելի մեծ park, ու ավելի մեծ պատիվ, քան ճանաչված լինել աստծո կողմից։ Ճանաչված չի նշանակում իայն հրճակավոր։ Ճանաչված նշանակում է ընդունված։ Դու կարող ես հրճակավոր լինել, բայց չընդունված։ ներն էլ հրճակավոր մայշոն թունված Աստծո նպատակայինն չէ որ դու ճանաչված լինես այլ Աստծո նպատակը նախ եւ առաջ դու ընդթունված լինես դա է նոսում է որ դու ընդթունված լինես ու եթե դու ընդունել ես քրիստոսին Աստված էլ ընդունել է քեզ ես ճանաչում եմ իմ ոչխաններին Աստված ճանաչում է քեզ Աստված ընդունում է քեզ, եթե Քրիստոս կոմեջը բանակվող։ Եվ ոսում է տալ ինձ եւ քեզ այդ վստահությունը այս աշխարի վրա, որ դու իմնես, ու ես կոննեմ, ու ես քեզ ճանաչում եմ։ Ես գիտեմ քեզ, ո՞ կո անունով։ Եվ ո՞ կո անունով եմ ճանաչում քեզ։ Իսկ դատաստանը միայն նրա համար է, որըսի հրճակվի քո անոնը ճանաչվի քո անոնը ազգերի ու ժողովուրդների մեջ սրբերի մեջ աստված պատվով եւ ուրախությամբ պիտի տակո անոնը միլիարդների առաջ որպես մեկը որին որնա ճանաչում են եսին ոչխարներին ճանաչում եմ Հիսուսն ասում է Եብնա որ ճանաչված է Աստծո կողմից ինքը գիտի դրա մասին։ Որտեղիինչպես քիչ առաջ ասացինք, Պողոսարաքյանն ասում է՝ Աստծո հոգին մեր հոգիներին վկայություն է տալիս, որ մենք իր ворթիներ ենք։ Այդ հոգին ներսը ինձ ասում է, որ մենք իր ворթիներ ենք, իր զավակներ ենք։ Այդ վստահությունը դնում է մեր մեջ։ Եվ որպես արդյունք այդ ճանաչողության, որպես արդյունք այդ հավատի մենք գնում ենք նրա յետևից ին ոչխաները իմ ձայնը լսում են եւ ես ճանաչում եմ նրանց եւ նրանք գալիս են ին յետևից հավատի արկայությունը փաստում է մեր գործերը մեր քայլը մեր նրա յետևից գնալը նրա յետևից գնալ նշանակում է նրա ձայնին հնազանդվելը А բացույցը նրա, որ ես փրկված եմ, ոչ թե իմ բարձրազան հայտարարություններն են, հրճակումներն են, ինչպես շատերը ցինում են ասել, այլ իմ գործերը պետք է հրճակեն, որ ես փրկված եմ։ Փրկությունը գործերով չէ, սակայն գործերը վկայում են իմ փրկության մասին։ Սա կարևոր է։ Սա անհրաժեշտ է։ Իսսովս հետևից գնալ նշանակում է լսել նրա խոսքերը, հնազանդվել նրան։ Իհարկե ճանապարին անհնար է որ դու չսայթակես։ Անհնար է որ ես չսայթակեմ։ Անհնար է որ չընկնենք։ Անհնար է որ սխալներ թույլ չտանք։ Ամեն անգամ երբ որ դու ընկնես, ամեն անգամ երբ որ սխալներ թույլ տաս, ամեն անգամ երբ որ անքամ մեղ գործես, միշտ Սատանան գալու է քաշքասներ դնի քո մեջ, որ դու արդյոք փրկված ես։ Արդյոք դու Աստծուն ես, որ կոտրի քո մեջ քո հույսը, որ դու թողնես ու հեռանաս, ասես հավատքի ինձ համար չեր, ես չկարողացա ապրել այդ կյանքը։ Բայց այստեղ է, որ Աստծո խոսքը ինձ եւ քեզ օգտության է հասնում։ Մերտերին ասում է առակաց գրքի մեջ 24-րդ գլուխ 15 եւ 16-րդ համարներում Օվչար Արթարին տանը դարանակալ մի ըլար անոր բնակարանը մի ավերես ված են զի արթարը թեև 7-ը անգամալ ինա պիտի կանգնի Բայց չաթը զախորթության մեջ պիտի ընկնի اوفչարջ արթարին բնակարանին դեմ դարանակալ մի եղիր այն կորցանելու համար պարապենքո հույսերդ դատարկենքո հույսերդ դու ի վիճակի չես արթարին կորցանելու ութեև ինձ ավակը 7 անգամ էլ ընկնի Նորից պիտի կանգնի։ Որովհետեւ մեկը ի վիճակի չէ հապշտակելու նրանց իմ зерքից Հիսուսն ասաց։ Որովհետեւ իմ հայրը բոլորից մեծն է։ Բոլորից մեծ է։ Բոլորից հզոր է։ Ու ես եւ հայրը մեկ ենք։ որը մքայլի նրա յետևից։ Քայլի ծիրոջից յետևից կատարիր նրա պատվիրանները։ Սիրիր նրան ամբողջ հոգով եւ ամբողջ էութիամբ։ Այս ճամփորդության մեջ հարատեվիր։ Այս ճամփորդության մեջ համբերիր։ Ահով եւ դողով գործեք ձեր փրկությունը։ Ես փրկված եմ ասելով Սա չի նշանակում, որ հպարտությամբ պետք է ուզածդ գործերը գործես, ուզածդ անես, վերստին ծնվածը չի կարող մեխ գործել։ Վերստին ծնվածը չի կարող հեշտությամբ գնալ Եฟ մեխը սիրել։ Դիտեք խոսքն ասում ե Darthial-ում, Հովանո առաջին նամակի մեջ երկրորդ գլուխ, առաջին 6 համարներում։ Որթյակներս այս բաները ձես կգրեմ որպիսի մեղք չգործեք։ Եվ եթե մեկը մեղք գործելուալ լա հորքով բարեխոս ունենք Հիսուս Քրիստոս արդարը։ Անիկա մեր մեղքերուն խաբությունն է եւ ոչ միայն մերիներուն, հապա բոլոր աշխարհիննալ։ Եթե անոր պատվիրանքները պահենք, այնատեն կգիտենանք թե զանիկա կճանչնանք անոր կսե թե եզանիկա ճանცა ու անոր պատվիրանքները չի պահեր ստախոս է եւ անոր մեջ ճշմարտություն չկա բայց նա որ անոր խոսքը կը պահէ իրավցնէ անոր մեջ կատարյալ է աստուոսերը եւ ատով կը ճանչնանք թե անոր մեջ ենք նա որ կսե թե, թե անոր մեջ կը բնակի այնպես պետք է քայլէ ինչպես անիկա քայլեց Եթե դու ասում ես, որ նրա մեջ եմ բնակում, եթե դու ասում ես, ես նրան ճանաչում եմ, եթե դու ասում ես, ես փրկված եմ, բայց նրա իեթեվից չես քայլում, նրա պատվիրանները չես ողանում։ Ստախոսես։ Եվ քո հույսը դատարկ դա է, սին է եւ ունայն։ Որքան էլ առավոտից իր գոն հրճակես որ դու փրկված ես։ Բայց եթե դու ճշմարտապես նրան ճանաչում ես, նրա պատվերները ողանում ես ու հնազանդ ես նրան։ Եվ Միշ պսարակյանն ասում նրա պատվերները ծանր բան չեն։ Հավատացյալ մարդու համար ጢրոջը պատվերները պահելը ծանր բան չէ, կռիվ չէ։ Անհավատի համար այն դժվար բան։ Անհավատն է ասում, «Ախր չեմ կարողանում։ Ախր ծանրը դուք ամար թողնում ու գնում եք։ Հավատացյալի համար ուրախություն է ጢրոջը պատվերները պահելը» այն ուրախությամբ է պահում այն ուրախությամբ է կատարում քանի որ քանի հնազանդվում է այնքան ուրախանում է այնքան զորանում է այնքան նրա հոգին խաղաղվում է դրա համար կարող ես ձրիաբար գնալ ծառայել գործել տալ նվիրվել առանց վարծատության առանց որևէ բանի բաց սիրտը է, ուրախ է հոգին ուրախ է ու դեռ նրա պատվիրաններն է սփահում Ոչ միայն Քրիստոս քո մեջ պետք է լինի, այլ դու ել Քրիստոսի մեջ պետք է լինես։ Նրա յետևից պիտի քայլես, եւ սա այն երևութական տեսանելի ապացույցն է, որ դու փրկված ես։ Որովհետեւ քո գործերդ վկայում են քո հավատիդ մասին։ Ես փրկված եմ, եւ սա իմ շնորհքը չէ։ Ես ապաուված եմ հավիտենապես, բայց սա իմ արժանիքը չէ։ Ես բարձապես հավատում եմ նրա խոսքին։ Լսում եմ նրա ձայնը եւ քայլում եմ նրա յետևից։ Այո, սայթակում եմ։ Այո, ընկնում եմ։ Այո, երբեմն մեղք եմ գործում, բայց գիտեմ, որ ինք Փրկիչս ապրում է իմ Տերը բարեխոսում է երկնքում ինձ համար։ Եվ երբ որ ցկի եմ կանգնում, աղերսում եմ նրան, որ ինձ ուշտա հաջորդ անգամ ավելի զգուշ լինելու։ Հաջորդ անգամ ավելի ամուր ոթքերի վրա կանգնելու։ Եվ այդ պես իմ Տերը խոստացավ, որ քեզ երբեք չեմ թողնի։ Քեզ երբեք իմ երեսից չեմ ձգի։ Նա ասաց. «Ահա, ես Ձեզ հետ եմ միջև աշխարհի վերջը, իրեն փարք հավիտյանս հավիտենից»։ Ամեն։ Ինչ կահոթենք։ օվ թանկագին բարեկամ նախքան քո այստեղից հեռանալը ուզում եմ քեզ այս հարցը տամ դու ունես փրկության վստահություն այս հարցը կարևոր է որովհետև ամեն վարքյան կարող է կյանքի թելը կտրվել եւ ապրել այս աշխարի վրա բախտի կմահաճուքին սխալ باندې Ասված չի ցանկանում, որ դու կասկածներ ունենաս այս հարցում։ Նա ցանկանում է քեզ տալ այդ ապահովություն, այդ փրկության ապահովությունը։ Նա ցանկանում է, որ դու ունենաս այդ վստահությունը։ Բայց դրա համար հարկավոր է այդ, այդ Այչակոմյան ավազակի նման դուել քընտրես որ Տերը մեղքերդների դուել ընդունես կողփրկի Հիսուս Քրիստոսին կողոքոտ մեջ։ Եվ լսես նրա ձայն ու քայլես նրա յետևից։ Ոսում է Հիսուսը Խոկյանքի դերը դառնա։ դա Այսօր շղճմամբ ու ապաշխարությամբ դարձի եկ նրան ու խնդրիր, որ Տերը մեղքերդ ների։ Եթե այս աղոթքը քո սրտից է բխում, դու ես սրտանց կրկնիր այն։ Եվ ասա՝ Տեր Հիսուս։ Ես դարձի եմ գալիս մեղքերից։ Խոստովանում եմ, որ մեղավոր եմ աղաչում եմ ներին ինձ դեր եւ փրկիր իմ մեղավոր հոգին ես ընդունում եմ քեզ Հիսուս իմ կյանքից ներս եւ այս ու հետ uzum em gal ko yetevits kod zaina leselov kes parkovitsyanas amen